Եկեք հասկանանք, թե ինչ է ցանցային բիզնեսը։ Եթե ձեզ հրավիրել են ցանցային բիզնես, եւ դուք չգիտեք, թե ինչ է դա, նայեք այս տեսահոլովակը մինչև վերջ։ Բոլորս էլ, երբ առաջին անգամ լսել ենք ցանցային բիզնեսի մասին, մտածել ենք, որ դա մերը չէ։ Մտածել ենք, թե ինչպես կարելի առանց ապրանք վաճառելու, առանց գումարներ դնելու մեծ եկամուտներ ունենալ։ Մտածել ենք, ինչպես կարելի են մարդիկ օգնել միմյանց միևնույն բիզնեսում, երբ ավանդական բիզնեսում մեղմ ասած մարդիկ աշխատում են միմյանց խանգարել։ Հավատացեք, սա եզակի հնարավորություն է, բաց մի թողեք այն։ Ցանցային բիզնեսը մի մեխանիզմ է, որտեղ մեծ եկամուտներ են շրջանառվում եւ մեծ փոխօգնություն է տրվում։ Ցանցային բիզնեսը ձեզ հիանալի հնարավորություն է տալիս ստեղծել ձեր սեփական բիզնեսն առանց ֆինանսական ռիսկերի, առանց որևէ ներդրումների, եւ այս ամենը տանում է նրան, որ սկսում եք եկամուտ ստանալ։ Վերցնենք ավանդական բիզնեսը։ Այս տեսակ բիզնեսի համակարգը շատ պարզ է։ Ընկերությունը արտադրում է ապրանք, որը վաճառում է խանութների միջոցով։ Խանութը տվյալ ապրանքը գնում է պահեստային արժեքով եւ վաճառում ավելի թանկ։ Այս երկու արժեքների միջև ընկած տարբերությունն էլ իր եկամուտն է համարվում։ Որպեսզի ապրանքը վաճառվի, տվյալ ընկերությունը գումար է ծախսում նաեւ գովազդային հոլովակների վրա։ Ինչ է ստացվում։ Եկամուտ ստանում են տվյալ ընկերությունը, որն արտադրում է ապրանքը, եւ խանութը, որն էլ այն վաճառում է։ Իսկ այժմ այս սխեման համեմատենք ցանցային բիզնեսի հետ։ Ամեն ինչ սկսվում է նույն կերպ։ Ընկերությունը արտադրում է ապրանք, սակայն փոխանակ խանութների միջոցով իր վաճառքն իրականացնի, այն իրականացնում է ռեալ մարդկանց միջոցով, որոնք հանդիսանում են ընկերության ներկայացուցիչները։ Հենց իրենք են որոշում, եթե իրենց դուր է գալիս ապրանքը, եւ նրանք ցանկանում են այլ մարդկանց խորհուրդ տալ այն եւս օգտագործելու համար։ Լավագույն գովազդը ապրանքի դառնում են գոհունակ գնորդները եւ իրենց խորհրդատվությունը։ Այսինքն, ցանցային բիզնեսում խանութների փոխարեն մարդիկ են, որոնց դուր է գալիս ապրանքը, եւ նրանք պատրաստ են մնացածին խորհուրդ տալ օգտագործել այն։ Այստեղ ցանցային բիզնեսում եկամուտ ստանում են կոնսուլտանտները, պահեստային եւ վաճառքի գների միջև տարբերությունից։ Բացի սա, ստանում են նաեւ տոկոսներ իրենց կազմակերպած ապրանքաշրջանառությունից։ Ինչ է սա նշանակում։ Դուք օգտվում եք ապրանքից, հավանում եք այն եւ խորհուրդ եք տալիս այն այլ մարդկանց։ Եկեք պատկերացնենք, որ մեր մշտական գնորդը նույնպես որոշում է ստեղծել բիզնես։ Դուք նրան պատմել եք ցանցային բիզնեսի բոլոր հնարավորությունների եւ առավելությունների մասին։ Եվ քանի որ նա եկել է ձեր խորհրդով, նա դառնում է ձեր թիմի անդամ։ Ինչ է սա նշանակում։ Բիզնես եկած նոր մարդը դառնում է ընկերության լիարժեք ներկայացուցիչ, եւ ինչպես դուք նա էլ է կարողանում խորհուրդ տալ ապրանքը եւ տոկոսներ ստանալ դրանից։ Եվ քանի որ նրան դուք եք բերել եւ նա ձեր թիմի անդամ է, դուք եւս ստանում եք տոկոսներ նրա կազմակերպած վաճառքներից։ Որքան շատ մարդիկ դուք հրավիրեք, որքան մեծանա ձեր թիմը, այնքան ավելի շատ տոկոսներ ձեր թիմի վաճառքներից դուք կստանաք։ Ահա որքան ամեն ինչ պարզ է եւ թափանցիկ։ Եթե մնացին հարցեր, գրեք, սիրով կմանրամասնեմ։